Երբ ես երիտասարդ էի, մտածում էի, որ գլխավորը փողն է։ Այժմ 70 տարեկան եմ եւ հասկանում եմ, որ չէի սխալվում։ Ջիմ Ռոն, ճիշտ խնայելու խորհուրդներ։ 21-րդ դարում քննարկվող ամենաարդիական թեմաներից են խնայողություններն ու ներդրումները։ Սակայն քչերն են տիրապետում սեփական բյուջեի կառավարման արվեստին։ Ստորև ներկայացնում ենք 10 խորհուրդ, թե ինչպես կարելի է խնայել։ Երբեք խանութ մի գնացեք առանց ցուցակի։ Նախապես որոշված ապրանքային անվանացանկը հնարավորություն է տալիս խուսափել ավելորդ գնումներից, հատկապես կանանց պարագայում։ Հրաժարվեք յուրաքանչյուր տեսակի վարկից, դա կհանգեցնի միայն ավելորդ ծախսերի։ Սովորեք բոլոր վճարումները կատարել կանխիկ փողով։ Կանխիկ փողի բացակայությունը գրպանում առավել նկատելի է։ Երբեք մի գնեք ապրանքներ, երբ քաղցած եք, դատարկ ստամոքսը կստիպի ձեզ գնել կրկնակի շատ ապրանքներ։ Եթե դեռ չեք կողմնորոշվել, թե որտեղ եք պահելու խնայված գումարը, ապա ամենայն հավանականությամբ դուք այն կծախսեք։ Առանց նպատակի գումար խնայելը բավականին բարդ է։ Պետք է հստակ իմանաք, որտեղ ներդնել։ Մի շարժվեք առաջատար ընկերությունների թելադրանքով։ Խոսքը հատկապես կորպորացիաների մասին է, որոնց ապրանքանիշը մարդկանց հոգեբանության վրա առավել մեծ ազդեցություն է թողնում։ Եթե ձեզ մոտ առաջանում է մեծ ցանկություն ինչ-որ բան գնել, ապա սպասեք մինչև առավոտ։ Ապրանքը գնեք միայն այն դեպքում, երբ առավոտյան դեռ ցանկություն ունեք։ Սովորություն դարձրեք ոչինչ չգնել աշխատավարձ ստանալու օրը։ Հոգեբանների վերլուծությունները ցույց են տալիս, որ այդ օրը դուք ձեզ հարուստ եք զգում և կյանքին նայում եք վարդագույն ակնոցներով, գնելով հաճախ այն, ինչն անհրաժեշտ չէ։ Մի հրապուրվեք կայթակղիչ գովազդներով և անհավանական զեղչերով։ Հատկապես Հայաստանում խորամանկությունները շատ-շատ են։ Առավել նախընտրելի կլիներ կուպոնների առկայությունը։ Իսկ այս մեթոդը շատերին կօգնի։ Էությունը հետևյալն է։ Մի պահ մտածենք, թե առօրյայում ինչ ծախս ենք կատարում, որը կարող ենք և չկատարել։ Ենթադրենք, դուք ամեն օր մոտակա վաճառակետից կամ սրճարանից սուրճ եք գնում։ Որպես գնի հիմք ընդունեք մի չինացված 300 դրամ։ Տարեկան մենք սուրճի համար կծախսենք 109,500 դրամ։ Իսկ ինչ ահռելի գումար այն կկազմի 10 տարի անց։ Հիմա եկեք պատկերացնենք, որ մեկ տարի խնայել ենք մեր ամենօրվա սուրճի գումարը և հավաքված միջոցները որպես ավանդ ներդրել ենք ՀՀ առևտրային բանկերից մեկում։ Այս գումարը մեզ տարեկան կբերի մոտավորապես 15,000 դրամի եկամուտ։ Կարելի է նաև խնայված գումարով կատարել ավելի նպատակային ծախսեր։ Խնայելու սկզբունքը հենց սրանում է. խնայել, ներդնել և հետագայում վայելել։